Ինչեմ բացա այդ ասում ամենուրեք որ սատկի բրծնենք։ Ի վերջո կողքս նստած էր պարլամենտում։ Եվ 5 տարի հետո չէի խոսում հաջողությամբ։ Ես դեմ ձեզ բացատրել, ինչու ենք մենք ասում որ ինքը դավաճան է։ Մենք չենք ասում, ինքը անհաջող պատերազմ ունեցել, մենք ասում ենք ինքը դավաճան է։ Որտեղ մենք շանս ունենք այդ պատերազմում չպարտվել։ Որտեղ իրան ամենա առաջորդն ասես պայթեցրու սարսանքը վերածու Մարտակերտի ռազմաճակատը պայթեցնելու պարագայում իսկ ամեն ինչ արված էր 5 տարի առաջ որ դա կարող էր պայթել այնտեղ հեղեղ էր լինում այդ զորքերը տեղափոխի հարավային ճակատ որովհետև հարավից է գալու թշնամին սկզբից թշնամին փորձում էր բրոնե տեխնիկայով գալ այդ 10-րդ օրն էր որ փոխեց ինտենսիվացրեց ATS-ներով ռակետային արտիլերիայով մեզ խփելը Մենք իրան ասում ենք Իսկանդերով խփի նավթամուխ, գազամուխ պայթացրու ինքը չգիտես ինչու խփում էր Գյանջա քաղաքի 5-հարկանի շենքերին, մեզ պետք չէր դա։ Ինչի համար էր անում։ Մենք իրանք ասում ենք ատոմականում թափուններ կնարա, մենք ունենք իրանք չունեն, լցի սկատների մեջ կրակի վրակներս, ստեղծի միջուկային զոննա, որ չկանա զորքը գա։ Ոչինչ չարեց, մատը մատին չխփես, որ մի բան անի։ Եվ վերջապես, ինչ ենք դավաճան ասում, հոկտեմբերի 19-ին Պուտինն իրան ասաց, լսի, հադրութի կեսը ձեզ մնա, շուշին էլ ձեզ մնա կանգնացնեմ։ Այդ դեպքում Լաչինն ու Քելբաջարը մեզ էր մնում, ասենք 6400 կիլոմետր մեզ էր մնում։ Մարդը պարզապես հայտարարեց, ավել լավ է ես հանձնեմ, ավել լավ Ալիևին ասեմ հանձնեմ, հետո էլ եմ ժողովրդին խաբել, ասեմ պարտվել են, որովհետև եթե ես գնամ հիմա զիջման, կասեն դավաճան։ Այսինքն արդյունքում 6400 կիլոմետրից մնաց 2.5-3-ը։ Իրա ամեն մի շարժում, ամեն մի շարժում, մի հատ փնթի, մի հատ չնդրլոյի շարժումներա, ոչ մի բան չհասկացող, ոչ մի կրթություն չունեցող։ Ինչի ենք ասում այդ մարդը կոռուպցիաներա։ Երեկ հրապարակվեց օրինակ ազգային ժողովի նախագահի եւ իրա անցյալ տարվա եկամուտը 2020-ի պատրաստ են կրվել է։ Ուրեմն կազմում է յուրաքանչյուրն 60,000 դոլար մի մարդուն։ Հարց չկա, տա աստված որ ոչ թե մենք բողոքենք ուրիշի բարձր եկամուտին, այլ բարձրացնենք ձեր եկամուտները։ Բայց դες ինչ խորամանկ բան արե։ Ինքը պիտի դներ ազգային ժողովի պատգամավորի կամ նախագահի կամ նախարարի կամ վարչապետի աշխատավարձը բարձրացնել։ Ինքը դա չի համարձակվում անել։ Ինքը աշխատավարձը թողմանույնն է վերեն պարգևա տալի, որը նույն բանն է։ Ամեն ամիս ստանում են անցյալ տարի միայն դրա համար 120 միլիոն դոլար են ծախսել, ջանդամ գյուրը թե չեն ծախսել, բայց այդ 120 միլիոն դոլարով մենք կառնեինք մոտ առապես 2000-ը փոքր ATS կամիկաձե։ Կամ կառնեինք եւս տասական պանցիր S1 կամ Տոր համակարգերը, որոնք ոչինչ ասեն, կփակեին հակառակորդի տարածքը։ Ժողովուրդ մենք ճիշտ է, նրանք շատ են մեզնից, բայց մենք լեռներում ենք, մեզ շատ դժվար են Ղարաբաղ, մենք երբեք 3000 տարի հադրուտ տված չկային։ Հադրուտի 3000 տարվա մեջ հադրուտի վրա 3000 անգամ եկել էին։ Եկել էին նաև թուրքերը պարսիկների հետ միասին հետելեր եղել։ Հիմա իհարկե պարսիկները մեզ բարեկամներ են, բայց մենք պահել ենք, հարգել են այդ մարդկանց քաջությունը։ Հիմա մի երկու խոսքով այս մարդու արարքը ինչ անում պետությունում։ Ստեղ այնտեղ ֆրֆրում ասում ուսուս չի աշխատավարձ են բարձրացնելու։ Թոշակ են բարձրացնելու։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ դուք իմանաք, անցյալ տարի բյուջեի եկամուտները պակասել են 19%-ով։ Հարկային եկամուտները կազմել են 1 տրիլիոն 385 միլիարդ 1 տրիլիոն 602 փոխարեն բյուջեի նախատեսված։ Այս տարի բյուջեի եկամուտները 2 ամիս արդեն ունենք պակասել 11%-ով։ Նախ ինքը սուտ ասում, որ բյուջեն ասում է 20 միլիարդով ավել է գավել, ում թվի հետ է համատում ինքը, գոյություն ունի օրենքով հաստատված բյուջե։ Այս խայտառակ վիճակը բյուջեի, եթե որ ինքն ասում է ստվեր, կոռուպցիա, եթե հարկերը ավելի հնա հարաբերությունը պակասում է, ուրեմն կոռուպցիա ավելացել է։ Ուրեմն ստվերային տնտեսությունը ավելացել է։ Բան չէ կոմը տնտեսությունը պակասել 7%, դա լա շատ վատ։ Պակասում է ամեն ինչ։ Բայց կոմը բյուջեն պակասել է 13%։ Սրանք ես ես ասում նա ма որ բոլորին գլուխը մտնի այդ բոլորին ֆրրաստելու գալիս է թոշակ են բարձրացնելու կամ իբրտե ուսուցիչների 10% աշխատավարձ է բարձրացնում այնտեղ ստուգողականի համար փողեր հասնում դասխեկության համար փողեր անում այդ բոլոր փողերը անում է հարցրեք ձեր մոտ ուսուցիչներին բոլորը հաշալ գիտեն որ արդյունքում ուսուցիչներին ավելի շատ աշխատավարձ չի տվել ինքը չի խմշում տա այստեղ
լիքը միլիցիոներներ կա, ոստիկաններ կա։ Ինքը բարձրացնում է այն ոստիկանների աշխատավարձը, որ երկու անգամ դրանք ընդամենը մի քանի 100 մարդ են, որոնք պատասխան են տալիս Նիկոլ Փաշինյանի կյանքի անվտանգության համար։ Բայց սրիկային չանենք։ Բայց սրիկան իրավունք ունեն ընտրություններ անցկացնել։ Բայց այսքան վաղ ձեզանից մեկը չի ասում 3 տարի աշխատանա։ Մի հատ դեպք ասենք, որ կոռուպցիա բռնվել է ու դատարանը որոշել է, որ մի դոլար այդ մարդուց պիտի վերցնի, մտցնի բյուջետից, բան չկա։ Ու չի լինելու։ Կլինի, երբ որ մենք կգանք իշխանության ու իրանց իրանց կոռուպցիայի համար կնստացնենք եւ այդ դեպքում կտեսնենք բյուջեի ինչքան փող կմտնի։ Ես չեմ ուզում բարդացնեմ իրադրությունը, բայց հավատացեք, այս տարվա պրոգնոզով լավագույն դեպքում երկիրը 0-0 կլինի կամ 1% աճ կունենա, բյուջետային եկամուտները լավագույն դեպքում պակաս կլինեն 10%։ Այն որ ինքը հիմա կգա մի սորը Սևան կասի աշխատավարձ են բարձրացնելու, իմացեք դպրոցում 100 ուսուցչից 5-ի աշխատավարձը կարող է բարձրացնել, հետո քթից բերի։ Ինքը փող չունի աշխատավարձ բարձրացնի։ Տնտեսությունը չի աշխատում, իր հետ ոչ ոք չի աշխատում։ Ինքը էլեմենտար ինտելեկտ չունի, ինչպես ռազմաճակատը կազմակերպելու, կրթություն չունի դրա համար, այնպես էլ տնտեսությունը կազմակերպելու։ Չի կարելի մարդուն, որը նույնիսկ բարձրագույն կրթություն չունենա, բերենդրեն վարչապետ, արդյունքը սա պիտի լիներ։ Չի կարելի անհավասարակշիռ հիվանդ մարդուն, բիպոլար ֆսիխոզով տառապող մեկին բերենդրել երկրի ղեկավար ու մի լավ բան սպասել։ Ես ուզում եմ ձեզ սա ասել, որ դուք որտեղ որ տեսնեք, պարզապես ձեռքների տակ ինչ կնումա շփրտեք իր ուղությամբ, եւ որ ձեզ խոստումներ կտա սոցիալական, կամ ասենք տանում է 5 միլիոն կինը, վերցնում է 5 միլիոն դրամ, տալիս են այն բանին, որ զովել է, հա, զոված է։ Երբեմն իհարկե մեծ մասը շատ արժանապատիվ են իրենց սպառում, բայց լինում են մարդիկ, օրինակ ես հիշում եմ մի դեպք, գյուղերից մեկում մեկին ասեց, հաշվի երեխից քեզ մաղտախ եմ արել։ Հորը դու ով ես երեխի ուղի տակ դես բաներ ես խոսում։ Կամ այդ իր տան փողն ա բերել քեզ տվել դրա համար, հատուկ հարկ մցրեցին, այնտեղ մոտ 40 միլիարդի չափ փող կա, իրականում որ ուզում ես իմանաս, պետք էր մի 7-8 միլիոն դրամ առնվազն ընդ տալ, այդքան փողը հերիքում ա։ Վերցնում ա իր կինը, կինը վերցնում ա, գնում ա հանդիպում ա զովացի հետ, ասում ա այսօր ձեզ մեր կողմից ընդանենք 5 միլիոն, այդպես բան ո՞նց եք անում։ Այդ բյուջեից այդ փողն ա, այն փողն ա, որ մենք չենք ստացել, այն փողն ա, որ մենք վճարում ենք։ Ժողովուրդ ուշք եկեք, փուն չտաք, երկրորդ անգամ ձեզ խաբի։ Ճիշտ է, այս փրկության շարժումն ա, ճիշտ է, որ մենք ընտրության չգնանք, այդ ջենդերլոն ընտրության վաղ արյունա թափելու, մեծ պատմություն ալնելու, դրան հաղթելը ինքը հնարավորություն ունի խառնելու ամբողջ ճանապարհությունը։ Ես մի րոպե անգամ չեմ կասկածվում, ոչ կպարտվի, բայց խի գնանք ընտրության, խի ռիսկի ընդարկենք, երբ որ կարելի է ռադանել, տշել ասպարեզից այդ մարդուն, ով է ինքը, ով է ինքը, ով է ինքը, որ 10,000 քառակուսի կիլոմետր, մեր գրավը 10,000 քառակուսի կիլոմետրը, այստեղ մարդիկ են գնա սահքյանքներից դրա վրա ենք դրել, վերցրին տա Թուրքին, այսօր Թուրքերն նայում են Կապանին, են որ գնում էի Կապան, ասես նայում են, ասում են, հա, վсё, հեզ այս էլ են գրավում, հեսա գնում ենք միանանք, հələ նայեք ինչ ռոպագանդա գնում թուրքական ամբողջ հերթատեսությամբ, որ Սյունիքը չկա, իրանք միացել են Ադրբեջանի հետ, հետո էլ չգիտեմ, տալու են Ռուսաստանի հերնանից են, հետո էլ տալու են չգիտեմ ում հերնանից են, Վրաստանի եւալը։ Մենք ինչի էսօրը հասանք։ Կապանից Սամանը հեռու է 180 կիլոմետր։ Էս ինչ օրը մենք հասանք։ Այսօր բանը այնքան մոտիկ է սահմանը, այդ նույն Կապանի հատվածում, Գորիսի հատվածում, որ թող զինվորն ելնում, ասում է, բաճի լվացքը լավ չես արել, թազա բանարա լվա, մաքուր չի։ Մենք այսօրին հասնենք, ես գիտեք ինչ պարտությամբ էի բանանում, որ ամենտեղ մտնում էի, թուրքերը հետևներից սպասում էին, թե ես հայրը չեմ ուզում, հաշտություն չգիտեմ ինչ, գիտեք ինչ պարտություն կար։ Ես մինչև 93 թիվը, մինչև Քելբաջարի հաղթանակը դիցեռնակաբար չէի ետում, ես տարի էլի չեմ ետալու։ Ես չեմ ուզում ամեն անգամ ետամ ու ողբամ։ Մի ես մտածում եմ, ես ինչ որտեղ, այո, հասկանում եմ այդ բոլորը, բայց ամաչում եմ դրա համար, ինչի՞ պիտի մեզի մորթեն, ինչի՞ պիտի սպանեն։ Հիմա նորից եկան կրվանք, հասիվ կրել էինք, և ընես շանս ունեինք, որևէ շանս չունեին մեզ հաղթելու, որևէ շանս չունեին հաղթելու, այնել առյուծի պես կրվող բանակը, այնպեսի էպիզոդներ եմ տեսել բանակից, ապշելու բան է, առյուծի պես կրվող բանակը, ընդեղ որտեղ կրվում է, մի հատ հասարակ օրինակ բերեմ, որտեղ կրվում է չէին թողում, գունդը 350 հոգի փախել են հարավային ռազմաճակատում, թույլ չտվեցին դատելու կամ գնդակ արելու, արդյունքում 1000 հոգի մարզ զոհվեց դրա պատճառով, այդ հայտի պատմություն է,
ու ինքը անձամբ թույլ չէ տալիս, անձամբ Նիկոլը։ Ժողովուրդ ջան, ուշքեք, ես չեմ ուզում այդ մարդու հետ, չեմ կարա այդ մարդու հետ, այս հողի վրա չեմ կարա ես այդ մարդու հետ, կամ պիտի ես լեմ կամ ինքդ, հասկանում եք, դուք ոնց եք որոշել, կգա, կֆրստի, մեր քո կապեք աշխատավարձ կտա, հասկանում եք, հետո երեք ամիս հետո չի տալու այդ աշխատավարձը, այն նույնիսկ 250,000-ը որ տալիս է զովաստեին, ասում է, հենա որ տալիս եմ, չի ասում, 10 տարով եմ տալի, 5 տարով եմ տալի, որ շլնքից կախված են մարդիկ, քտներից բերում է 2 կոպեկը, խնդրում եմ, լրջացեք, ամենուրեք գնալու եմ ասեմ ժողովրդին, լրջացեք, սա ահավոր վտանգ է, մի մոտարապես 2-2.5 շաբաթից շանսը լինելու, ընդհանրապես առանց որևէ ընտրության իրանից ազատվելու, մենք դա պարտավոր ենք անել, այս հաղթելուց հետո նոր կմտածենք ոնց ենք վարվում Թուրքիա հետ, շնորհակալություն։ Մենք Հայաստանի բոլոր մարզերում ենք լինելու, մենք նորից Երևանում